Слава Богу за сегодняшний день. Փառք Աստծուն այսօրվա համար։ Слава Богу, что мы в Доме Божьем. Փառք Աստծուն, որ մենք Աստծո տան մեջ ենք։ На мне возложена важная миссия. Ին վրա դրված է մեծ միսիա, Сегодня проповедовать так, այսօր քարոզել այնպես, чтобы никто не уснул. որպեսզի ոչ ոք չքնի։ Говорят, жарко проповедуй так, чтобы сегодня никто не уснул. Ասում են, որ շատ շոկ է, այնպես քարոզի, որպեսզի ոչ ոք չքնի։ Божье Слово, оно живо, действенно. Աստծո խոսքը զորավոր է, И пусть, գործող է, пусть Слово Божье меняет наши сердца. եւ թող Աստծո խոսքը փոխի մեր Пусть սրտերը։ укрепляет нас Слово Թող Божье. զորացնի մեզ Աստծո Пусть խոսքը։ поднимает нашу веру. Թող բարձրացնի մեր հավատքը։ Аминь. Ամեն։ Слава Богу. Փառք Աստծուն։ Хочу сегодняшнее слово начать с того, Ուզում այսօրվա խոսքը սկսել նրանից, что хочу напомнить вам фильм. ուզում եմ հիշեցնել մի ֆիլմ։ Я думаю, многие смотрели. Фильм Ես մտածում եմ շատերն են նայել։ называется «Один дома». Ֆիլմը կոչվում է Տանը մենակ։ Каждый Новый год по телевизору показывают этот фильм. Ամեն նոր տարվա օրերում ցույց են տալի այդ ֆիլմը։ Это про ребенка, которого забыли дома родители и пошли путешествовать. Դա մի երեխայի մասին է, որ ծնողները մոռացել էին տանը եւ գնացել էին ճանապարհորդության։ И этот ребенок дома один оставался. Եվ այդ երեխան մենակ էր տան մեջ։ И хочу напомнить один эпизод. Եվ ուզում եմ հիշեցնեմ մի դրվագ։ Помните, в этом фильме, когда этот ребенок остался один, Հիշում եք, երբ որ այդ երեխան մնացել էր մենակ տան մեջ, по соседству жил дедушка. հարևանությամբ ապրում էր մի պապիկ։ И этот ребенок очень боялся этого дедушки, Եվ այդ երեխան շատ էր վախենում այդ պապիկից, потому что у него вид такой был грозный. որովհետև նրա տեսքը այդպեսին էր։ Он никогда не улыбался, Նա երբեք չէր ծիծաղում, он ходил строго. նա քայլում էր շատ խիստ, И этот ձևով, ребенок всегда боялся его. եւ այդ երեխան միշտ վախենում էր նրանից։ Но помните, был момент в этом фильме, Եվ եթե հիշում եք, կար ինչ-որ մի դրվագ այդ մաս ինչ-որ այդ ֆիլմում, когда этот дедушка помог этому ребенку, երբ որ այդ պապիկը օգնեց այդ երեխային, он поймал его, улыбнулся, նա գրկեց նրան եւ ժպտաց, и этот ребенок понял, что на самом деле он ошибался, думая, что он злой. եւ այդ երեխան հասկացավ, որ նա սխալվում էր, որ նա չար մարդ է։ Знаете, так же и может быть и в нашей жизни. Եվ գիտեք, այնպես էլ կարող է լինել մեր կյանքի մեջ։ Пока мы не узнаем лично человека, Մինչև մենք անհատական չճանաչենք մարդուն, у нас может складываться неправильное мнение. մենք շատ սխալ կարծիքներ կունենանք նրա մասին։ И также бывает и по отношению к Богу. Եվ այդպես էլ լինում է Աստծո հանդեպ։ Когда мы не знаем или не до конца понимаем сердце и характер Бога, Երբ որ մենք չգիտենք կամ վերջնականապես չենք հասկանում նրա սիրտը, նրա բնավորությունը, у нас могут возникать неправильные вопросы. եւ մեր մեջ շատ սխալ հարցեր կարան առաջանալ։ Например, если Бог любит людей, почему Он допускает такие-то обстоятельства? Օրինակ, եթե Աստված սիրում է մարդկանց, ինչի համար է թույլ տալի ինչ որ իրավիճակներ նրանց կյանքում։ Вы слышали такие вопросы? Դուք լսել եք այդպիսի հարցեր։ Я думаю, слышали, может быть, даже вам задавали. Ես մտածում եմ, որ дուք լսել եք, անգամ ձեզ էլ են տվել այդ հարցը։ Если Бог любит людей, почему Он не исцеляет? Եթե Աստված սիրում է մարդկանց, ինչի համար չի բժշկում։ Почему Бог допустил такие-то ситуации? Ինչի համար Աստված թույլ տալիս այդպիսի իրավիճակներ։ Или люди могут просто, не зная Бога, спрашивать, а простит ли мои грехи Бог? Կամ էլ կարող են մարդիկ չճանաչելով Աստծուն հարցնել կների արդյոք Աստվածի մեղքերը։ И это возникает тогда, когда мы не знаем Бога, Եվ դա առաջանում է այն ժամանակ, երբ որ մենք չենք ճանաչում Աստծուն։ не знаем Его характер, Его сердце. Չգիտենք նրա բնավորությունը եւ նրա սիրտը։ Сегодня проповедь я назвал так: «Сердце Иисуса». Այսօր ես քարոզ անվանել եմ այսպես՝ Հիսուսի սիրտը։ Я хочу сегодня говорить о сердце Иисуса. Ես այսօր ուզում եմ Հիսուսի սրտի մասին խոսել։ Я верю, что для каждого из нас это будет Եվ благословение. ես հավատում եմ, որ ամեն մեկիս համար դա օրհնություն է լինելու։ И хочу, чтобы мы открыли Евангелие от Иоанна, 14 главу, Եվ ուզում եմ, որ մենք բացենք Հովհաննես ավետարան 14-րդ գլուխ, и прочитаем 6 стиха. 6-րդ խոսքից կարդանք։ Иисус сказал своим ученикам: «Я есть путь, истина и жизнь. Никто не приходит к Отцу, как только через Меня». Հիսուսը նրանց ասեց. Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ով չի գալիս Հոր մոտ, եթե ոչ ինձանով։
Если бы вы знали меня, то знали бы и Отца моего, и отныне знаете Его и видели Его. Եթե ինձ գիտենայիք, իմ հորն էլ կգիտենայիք, եւ սրանից հետո կգիտենաք նրան եւ տեսաք նրան։ Филипп сказал ему: Господи, покажи нам Отца, и довольно для нас. Ֆիլիպոսը նրան ասեց. Տեր, հայրը ցույց տուր մեզ եւ բավական է մեզ։ Иисус сказал ему: столько времени я с вами, и ты не знаешь меня, Филипп, видевший меня, видел Отца, как же ты говоришь: покажи нам Отца? Հիսուսը նրան ասեց. Այսքան ժամանակ ձեզ հետ եմ եւ ինձ չճանաչեցիր, Ֆիլիպոս։ Ինձ տեսնողը հորը տեսավ եւ դու ինչպես ես ասում հայրը ցույց տուր մեզ։ Разве ты не веришь, что я в Отце и Отец во мне? Слова, которые говорю я вам, говорю не от себя. Отец, пребывающий во мне, Он творит дела. Չես հավատում, որ ես հոր մեջ եմ եւ հայրը ինձանում է։ Այն բանը, որ ես խոսում եմ ձեզ հետ, իմ անձիցը չեմ խոսում, բայց հայրը, որ ինձանում բնակված է, նա գործում այդ գործերը։ Верьте мне, что я в Отце и Отец во мне. А если не так, то верьте мне по самим делам. Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ եւ հայրը ինձանում է։ Ապա թե ոչ իսկ այն գործերի համար հավատացեք ինձ, ճշմարիտ ինձ հավատացեք ինձ։ Ага, аминь. Ամեն։ Иисус говорит: Իսուս ասում է. я в Отце и Отец во мне. Ես հոր մեջ եմ եւ հայրը Если вы ինձանում։ знаете меня, знаете Отца. Եթե դուք գիտեք ինձ, ուրեմն գիտեք հորը։ Аминь. Он Аминь. говорит: если вы знаете меня, знаете Отца. Նա ասում է, երբ որ դուք գիտեք ինձ, դուք գիտեք հորը։ И он говорит: если вы сомневаетесь, Եվ նա ասում է, թե դուք կասկածում եք, то смотрите на дела, которые я творю. նայեք այն գործերին, որը որ ես կատարում եմ։ Аминь. Ամեն։ Иисус говорит: смотрите на мои дела, которые я Հիսուսը ասում է, творю. նայեք այն գործերին, որը որ ես գործում եմ։ Сегодня я хочу, чтобы мы с вами смотрели на дела, увидели дела, которые творит Иисус. Ես այսօր ուզում եմ, որ մենք տեսնենք այն գործերը, որը որ անում է Հիսուսը։ Который творил, творит и будет творить. Որը որ անում էր, անում է եւ անելու է։ Аминь. Ամեն։ Мы верим, что наш Бог, Он вчера, сегодня и вовеки тот же. Մենք հավատում ենք, որ մեր Աստվածը երեք այսօր եւ հավիտյան նույնն է։ И сегодня мы посмотрим в Евангелиях Եվ մենք այսօր կտեսնենք ավետարանների մեջ сердце Иисуса, Հիսուսի սիրտը, сердце Бога. Աստծո սիրտը։ Хочу, чтобы мы вместе открыли Евангелие от Луки, 13 главу. Բացենք Ղուկաս ավետարան 13-րդ գլուխ։ Сегодня мы несколько мест прочитаем, несколько историй. Մենք այսօր մի քանի տեղ մի քանի պատմություն կարդանք։ Евангелие от Луки, 13 глава, с 10 по 17 стихи. В одной из синагог учил он в субботу. Там была женщина, 18 лет, имевшая духа немощи, и она была скорчена и не могла выпрямиться. Եվ ժողովարաններից մեկում սովորեցնում էր շաբաթ օրը, եւ ահա մի կին կար, որ հիվանդության ոգի ուներ 18 տարուց ի վեր, եւ կսկված էր եւ ամենևին չէր կարողանում ուղիղ կանգնել։ Иисус, увидев ее, подозвал, сказал: «Женщина, ты освобождаешься от недуга твоего». Եվ Հիսուսը, որ նրան տեսնելով նրան մոտ կանչեց եւ ասեց նրան. «Ով կին, արձակված ես քո հիվանդությունից է»։ И возложил на нее руки, и она тотчас выпрямилась и стала славить Бога. Եվ ձեռքը դրավ նրա վրա եւ նա շուտով ուղղվեցավ եւ փառավորում էր Աստծուն։ Аминь. Ամեն։ Эта история нам показывает, Այս պատմությունը մեզ ցույց է տալիս, что Иисус, Его сердце хочет освобождать людей. որ Հիսուսը նրա սիրտը ուզում է որպեսզի ազատի ժողովրդին։ Сердце Иисуса такое, что Он хочет освободить человека тогда, когда Он видит, что он находится в духовном рабстве. Հիսուսի սիրտը այնպեսին է, որ նա տեսնում է, երբ որ մարդը հոգևոր գերության մեջ է, նա ուզում է ազատել նրան։ И он видит. Եվ նա տեսնում է դա։ Он увидел, что эта женщина скорчена. Նա տեսնում է, որ այդ կինը կսկված էր։ Может быть, другие думали, что это, наверное, нормально. Միգուցե ինչ որ մեկը մտածում է, որ դա նորմալ է։ Может быть, это просто физическое ее строение такое. Ինչ որ ֆիզիկական իր կառուցվածքն է այդպեսին։ Но Иисус видел дух немощи, который был в ней. Բայց Հիսուսը տեսնում էր այդ ոգուն, որ նրա մեջ էր։ И он увидел и сказал, что ты свободна. Եվ նա տեսնում էր եւ ասեց, որ դու ազատ ես։ И Иисус исцелил ее Եվ Հիսուսը բժշկեց и նրան освободил ее. եւ ազատեց նրան։ Аминь. Ամեն։ Это сердце Иисуса. Դա Հիսուսի սիրտն է։ Наш Бог, когда проходит,
Մեր Աստված երբ որ անցնում է и видит человека, եւ տեսնում է մարդուն, который в оковах, որ տեսնում եւ կապանքների մեջ այդ видит, что մարդը, он во мраке, որ տեսնում է նա խավարի մեջ է, что дьявол его держит, որ սատանան նրան բռնել է, он не может просто пройти мимо. նա հենց այնպես չի անցնի Он ուղղակի, хочет освободить. նա ուզում է ազատել, Аминь. ամեն, Такое сердце нашего Бога. այդպեսին է մեր Աստծո սիրտը։ Прочитаем продолжение. При этом начальник синагоги, негодуя, что Иисус исцелил в субботу, сказал народу: есть 6 дней, в которые должно делать. В те и приходите исцеляться, а не в день субботний. Շարունակությունն ենք կարդում 14 խոսքից։ Իր ժողովարանի գլխավորը շատ բարկացած, որ Հիսուսը շաբաթ օրը բժշկեց, պատասխանեց եւ ասեց ժողովրդին. 6 օր կա, որ նրանցում պետք է գործել։ Հիմա այն օրերը եկեք բժշկվեցեք եւ ոչ թե շաբաթ օրը։ Казалось бы, Կարծես թե люди должны радоваться, մարդիկ պետք է ուրախանային։ увидев, что человек освободился. Տեսնելով որ մարդը ազատվել է։ Но мы видим, что не у всех сердце такое. Բայց մենք տեսնում ենք, որ ոչ բոլորի սիրտն է այդպեսին։ Человек освободился. Մարդը ազատվել է։ Произошло чудо. Հրաշք է կատարվել։ Что говорит начальник синагоги? Ինչ ասում ժողովարանի պետը։ Зачем сегодня? Ինչի համար այսօր։ Есть же другие дни, могли бы в другой день прийти. Ուրիշ օրեր կան, կարող եք ուրիշ օրեր գալ։ Казалось бы, он хотел сказать: Կարծես նա ուզում էր ասել, могла бы ты сегодня и сегодня еще помучиться. որ դու կարող ես այսօր էլ տանջվեիր։ Пришла бы завтра, завтра бы исцелилась. Վաղը կգայիր եւ վաղը կբժշկվեիր։ Но Иисус, если видит сегодня мою и твою нужду, Բայց երբ որ Հիսուսը տեսնում է այսօր իմ ու քո կարիքը, Он не говорит: я завтра приду. նա չի ասում ես այս վաղը կգամ։ Если Он знает, что мы нуждаемся, Եթե նա գիտի որ մենք կարիք ունենք, если Он знает, что мы мучаемся, եթե նա գիտի որ մենք տանջվում и ենք, нам сегодня нужно եւ исцеление, մեզ այսօր է պետք и нам сегодня բժշկությունը, нужно եւ մեզ освобождение, այսօր է պետք наш Господь ազատագրությունը, освободит нас. մեր Աստվածը ազատելու է մեզ։ Аминь. Мы должны Ամեն։ верить. Մենք պետք է հավատանք։ Он не сказал: давай завтра придем. Он увидел Иисуса и исцелил, и Նա չասեց освободил. վաղը կգաս վաղը, նա տեսավ եւ ազատեց եւ բժշկեց։ Господь сказал ему в ответ: лицемер, не отвязает ли каждый из вас вола своего или осла от яслей в субботу и не ведет ли поить? Տերն էլ պատասխանեց նրան եւ ասեց. Կեղծավոր, ձեզանից ամեն մեկը շաբաթ օրը իր եզը կամ էշը չի արձակում մսուրից եւ տանում ջուր տալիս։ Сию же дочь Авраамову, которую связал сатана, вот уже 18 лет, не надлежало ли освободить от уз сих в день субботний? Բայց սա Աբրահամի աղջիկը լինելով, որին սատանան ահա 18 տարի էր որ կապել էր, արժան չէր որ շաբաթ օրը այն կապակին ծարծակվեր։ И когда говорил он это, все, притворившиеся ему, стыдились, и весь народ радовался о всех славных делах его. Եվ երբ որ նա այս ասեց, ամոթով էին լինում ամենքը, որ հակառակվում էին նրան, եւ բոլոր ժողովուրդը ուրախանում էր այն ամեն փառավոր գործերի համար, որ նրանում լինում էին։ Аминь. Ամեն։ Дела Божьи, они славные. Աստծո գործերը փառավոր են։ И мы должны радоваться с тобою. Եվ մենք պետք է իրար հետ ուրախանանք։ Каждый раз, когда мы видим, что Он творит свои чудеса. Ամեն անգամ երբ որ մենք տեսնում ենք, երբ որ նա И мы հրաշքներ է должны верить, что կատարում, Он творит чудеса. եւ մենք պետք է հավատանք, որ նա կատարում է հրաշքներ։ И такое сердце у нашего Бога. Եվ այդպեսի սիրտ ունի մեր Տերը։ Аминь. Ամեն։ Мы должны знать сердце нашего Մենք պետք է Господа. իմանանք նրա И սիրտը։ когда мы знаем Его Եվ сердце, երբ որ մենք գիտենք նրա սրտի մասին, мы не будем сомневаться, захочет ли Бог исцелить, освободить, մենք չենք կասկածի նա կուզենա արդյոք մեզ ազատի կամ բժշկի, когда в этом есть нужда. երբ որ դրա կարիքը կա։ Не знаю, было ли такое в твоей жизни, когда ты видел человека, который был в нужде, Չգիտեմ քո կյանքում եղել է որ դու տեսել ես ինչ-որ մի մարդ որ կարիքի մեջ է и очень сильно хотел, чтобы Бог его, этого человека освободил. եւ շատ ուժեղ դու ցանկանում ես որպեսզի Աստված այդ մարդուն ազատի։ Но в тебе были, может быть, какие-то сомнения. Բայց քո մեջ ինչ-որ մի կասկածներ կարող է А լինել։ если я буду молиться, не освободиться? Բայց եթե ես աղոտ կանեմ, բա եթե չբժշկվի, Или люди не так поймут? կամ մարդիկ չեն կարող ինչ-որ, չեն հասկանա ոնց որ պետք է։ Знаете, со мной было такое. Գիտեք իմ հետ այդպեսի բան եղել է։ Я помню, и я сейчас думаю и понимаю, что в определенный момент моей жизни мне не хватало смелости. Ես հիմա հիշում եմ եւ մտածում եմ, որ ինչ որ մի ժամանակաշրջան իմ կյանքում համարձակությունս չէր հերիքում։ Я помню, как-то, когда я много катался на метро, Ես հիշում եմ, երբ որ մետրոյում, մետրոյով էի գնում գալիս, и на одной станции я постоянно видел одну бабушку, ինչ որ մի ստանցիայում ես տեսնում էի մի տատիկի, которая была сильно скорчена.
կսկված էր շատ ուժեղ, Такая худая, скорченная бабушка. շատ նիհար եւ կսկված տատիկ։ И когда я всегда на нее смотрел, Եվ միշտ երբ որ նայում էի նրա վրա, я понимал, что что-то с ней происходит. ես հասկանում եմ, որ ինչ որ մի բան И կատարվում է նրա понятное հետ։ дело уже давно. Եվ հասկանալի է, որ շատ արդեն վաղուց։ И много раз было у меня на сердце побуждение Եվ շատ ժամանակ է եղել իմ սրտի մեջ ցանկություն помолиться за нее. աղոթ կանել նրա համար, Но я каждый раз стеснялся. բայց ես ամեն անգամ ամաչում էի։ Я думал, ну что подумают в метро, если я подойду, начну за нее Ես մտածում молиться. եմ, ինչ կմտածեն մարդիկ մետրոյի մեջ, երբ որ մոտենամ եւ աղոթ կանեմ նրա համար։ Сердце Иисуса такое, Հիսուսի սիրտը այնպեսին է, что если Он видит человека в нужде, եթե նա տեսնում է մարդուն կարիքի մեջ, Он говорит, сия дочь Авраама. նա ասում է սա Ավրահամի աղջիկն է։ Она уже 18 лет страдает. Նա արդեն 18 տարի Если бы տանջանքների вы մեջ о է։ своей скотине бы переживали и переживаете, Եթե դուք ձեր անասունների համար դուք տանջվում եք, մտահոգվում եք, то уж тем более она. առավել եւս նա, Потому что она дочь Авраама, она որովհետև дочь նա Бога. Աբրահամի աղջիկն, Աստծո աղջիկն է։ Вот настолько Бог ценит жизнь человека. Ահա այդպիսի ձևով Աստված գնահատում է մարդու կյանքը։ Аминь. Ամեն։ Мы не должны проходить мимо тех людей, которые имеют нужду. Մենք չպետք է անցնենք անտարբերությամբ այն մարդկանց կողմից, ովքեր որ կարիքի մեջ են։ Мы должны стоять за этих людей. Մենք պետք է կանգնենք այդ մարդկանց Мы համար։ должны молиться за этих Մենք людей. պետք է աղոթ կանենք այդ մարդկանց համար։ И знать, что сердце Иисуса такое, что Он хочет освободить. Եվ իմանալ, որ Աստծո սիրտը այնպեսին է, որ նա ուզում է ազատել այդ Дьявол մարդուն։ шепчет, говорит, а может быть, она не освободится. Սատանան խոսում է, բա որ չազատվի։ Иисус говорит, Եվ Հիսուս ասում է. Филипп, столько времени я с вами, вы не знаете меня. Փիլիպոս, այսքան ժամանակ ձեր հետ եմ դու չճանաչեցիր ինձ։ Столько лет мы в Доме Божьем, мы не знаем Иисуса. Այդքան տարի մենք Աստծո տան մեջ ենք, մենք Հիսուսին չգիտենք։ Иисус хочет освобождать. Հիսուսը ուզում է ազատել։ Каждый раз, когда видит человека в оковах духовных. Ամեն անգամ, երբ որ տեսնում եմ մարդուն հոգևոր կապանքների մեջ։ И я, и ты инструмент в руках Божьих. Եվ ես եւ դուք մենք գործիքներ ենք Աստծո ձեռքերի մեջ։ Ամեն. Ամեն։ Хочу напомнить еще одну историю. Ուզում հիշեցնել եւս մեկ պատմություն։ Евангелие от Марка, 5 глава. Մարկոս ավետարան 5-րդ գլուխ։ С 1 стиха прочитаем. Առաջի խոսքից։ И пришли на другой берег моря, в страну Гадаринскую. Եվ եկան ծովի այն կողմը գադարացիների երկիրը։ И когда вышел он из лодки, тотчас встретил его вышедший из гроба человек, одержимый нечистым духом. Եվ երբ որ նավից դուրս եկավ նրան իսկույն պատահեց գերեզմաններից մի մարդ պիղծ ոգով։ Он имел жилище в гробах, и никто не мог его связать даже цепями. Որի բնակությունը գերեզմաներում էր եւ ոչ ոք շղթաներով էլ չէր կարող նրան կապել։ Потому что многократно был скован оковами и цепями, но разрывал цепи и разбивал оковы, и никто не в силах был его укротить. Որովհետև շատ անգամ ոտների կապերով եւ շղթաներով կապվել էր, բայց նա շղթաները կտրատել էր եւ ոտների կապերը փշրել էր եւ ոչ ոք չէր կարող չէր նրան նվաճել։ Всегда, ночью и днем, в горах и гробах кричал он и бился о камни. Եվ միշտ գիշեր եւ ցերեկ գերեզմաններումը եւ սարերումը աղաղակում էր եւ ինք իրեն ծեծում էր քարերով։ Увидев же Иисуса, издалека прибежал и поклонился ему. Բայց երբ որ Հերվանս Հիսուսին տեսավ, վազեց նրան երկրպագություն արեց։ И встречал громким голосом, сказав, что тебе до меня, Иисус, Сын Бога Всевышнего, заклинаю тебя Богом, не мучь меня. Եվ մեծ ձայնով աղաղակելով ասեց. Քեզ ինչ Աստծո որդի, քեզ ինչ բան կա ինձ հետ, Հիսուս բարձրալ Աստծո որդի, Աստծով երթում եմ տալիս քեզ, մի տանջիր ինձ։ Это был нечистый дух, который говорил из него. Դա պես ոգին էր, որ խոսում է դրա միջից։ Ибо Иисус сказал ему, выйди дух нечистый из всего человека. Որովհետև ասում էր նրան. դուրս եկ պիղծ ոգի այդ մարդուց։ Мы видим ужасную картину. Մենք շատ սասափելի Человек, տեսարան ենք одержимый տեսնում։ бесами. Մարդը բռնված սատանայի ոգիներով, Настолько сильно был одержим, այնքան ուժեղ էր բռնված, что его в цепи одевали. որ շղթաներով էին կապում նրան։ Вы представляете человека, которого одевают в Դուք цепи? պատկերացնում եք մարդուն, որ շղթաներով կապում են նրան։ Но он настолько был сильно одержим бесами, что он разрывал эти цепи. Նա այնքան ուժեղ բռնված էր, որ նա ուղղակի փշրում էր այդ Написано, что он шел, бился о камни. գրված է, որ նա քարերով ծեծում էր իրեն։ Это не просто так эта история описывается. Դա ուղղակի չի գրված այս պատմությունը։
ужасная картина. Շատ սարսափելի նկար։ И когда он увидел Иисуса, он прибежал, Եվ поклонился. երբ որ նա տեսավ Հիսուսին, նա վագություն արեց։ Иисус хотел его освободить. Հիսուսը ուզում է նրան И ազատել։ дальше в этой истории мы видим, Եվ մենք հետո տեսնում ենք այդ պատմության մեջ, что в нем был легион бесов. որ նրա մեջ լեգիոններ էին։ И Иисус освободил его. Եվ Հիսուս ազատեց նրան։ И дальше написано, что эти все бесы, они пошли в стадо свиней. Եվ հետո գրված է, որ այդ ոգիները գնացին խոզերի մեջ։ Примерно, ну там написано 2000 свиней. Մոտավորապես գրված է, որ 2000։ И они все упали в море и утонули. Եվ նրանք ծով ընկան եւ խեղդվեցին։ И там были пастухи, которые видели и сказали, Եվ նրանք այնտեղ հովիվներ կային, որ տեսան եւ ասեցին։ пришли и сказали Иисусу, что уходи с этого места. Եկան եւ Հիսուսին ասեցին. Հիսուս գնա այստեղից։ При этом они увидели человека, который был освобожден. Բայց նրանք տեսան այն մարդուն, որ նա ազատված է։ Он сидел в одеждах, Նրանք նա հագուստով արդեն հագած հագուստով նստած է։ свободный, не бесноватый. Ազատված, ոգիներից արդեն ազատ։ Но они на это не обратили внимания. Եվ նրանք դա ուշադրություն Они չդարձրեցին։ обратили внимание на то, что потеряли свиней. Նրանք ուշադրություն դարձրեցին նրան, որ դու խոզերին կորցրեցին։ А те, которые пришли, они, наверное, побоялись, что, может быть, сейчас Иисус что-то еще сделает, и мы еще, может быть, что-то потеряем. Բայց նրանք որ եկել էին, վախենում էին, որ Հիսուս էսա ինչ որ մի բան է անելու եւ ինչ որ բաներ կորցնելու են եկելի։ Поэтому они просили, говорят, Иисус, уходи Եվ դրա отсюда. համար նրանք խնդրում էին Հիսուսին, ասում են Հիսուս գնա այստեղից։ Сердце Иисуса такое, Հիսուսի սիրտը այնպեսին է, что когда он видит человека бесноватого, երբ որ նա տեսնում է ոգիներով բռնված մարդուն, он хочет его освободить. նա ուզում է ազատել նրան։ И ему не важно ничего, Եվ նրա համար կարևոր չի ոչինչ։ никакие материальные ценности. Ոչ մի նյութական ինչ որ արժեքներ։ У Иисуса одна цель – освободить человека. Հիսուսը մի նպատակ ունի՝ ազատել մարդուն։ Да, может быть, Иисуса освободит, и этот человек многое потеряет. Այո, կարող է Հիսուսը ազատի եւ այդ մարդը շատ բան կորցնի։ Бывают ситуации, когда рассказывают, Ինչ-որ իրավիճակներ է լինում, երբ որ պատմում են, вот Бог его жизнь изменил, освободил его. ահա Աստվածի նրա կյանքը փոխեց, ազատեց։ После этого он многое потерял. Дրանից հետո շատ բաներ կորցրեց Но նա։ Бог не смотрит на то, что ты потерял. Բայց Աստված չի նայում, որ դու ինչ ես կորցրել։ Он видит то, что ты приобрел. Նա տեսնում է, թե դու ինչ ես ձեռք Он բերել։ хочет освободить, дать тебе жизнь вечную. Նա ուզում է քեզ ազատել եւ հավիտենական կյանք տալ։ Ամեն. Ամեն։ Ему не важно, что мы потеряем, Նրա համար կարևոր չի թե մենք ինչ կորցնենք, потому что ему важно, чтобы мы его приобрели. որովհետեւ нրա համար կարևոր է, որ մենք նրան ենք ձեռք բերել։ И этот бесноватый был освобожден. Եվ այդ դիվահարը ազատագրված է։ И они видели, что он Եվ освобожден. նրանք տեսնում են, որ նա ազատագրված է արդեն։ Знаете, в Армении у нас по соседству Գիտեք, Հայաստանում մեր հարևանությունում ну, он уже умер, но я когда был маленький, նա այդ մարդը հիմա արդեն չկա, մահացել է, բայց երբ որ ես փոքր էի, его звали Геворг. նրա անունը Գևորգ էր, Ему говорили Гиш Геворг. նրան ասում են Գիժ Գևորգ։ По-русски даже тяжело перевод правильно сделать. То есть он был с отклонением. Նա թեր հասեր։ Я был маленький, я просто слышал. Ես փոքր էի ուղակի լսում էի, Но я понимаю, что это не просто было какое-то отклонение. բայց ես հասկանում եմ, որ դա ուղակի թեր հասություն չէր։ Это была одержимость. Դա կապվածություն էր, բռնվածություն էր։ Ну, все соседи как бы уже привыкли, говорят, Гиш Геворг, Гиш Геворг. Նու բոլոր հարևանները արդեն համակերպվել են, ասում են Գիժ Գևորգ։ Безумный, то есть безумный, ну, и все к нему относились так, что клеймо, вот человек, он безумный, такой он родился, такой и должен умереть. Եվ նրա հանդեպ այդպիսի բաներ, որ նա այդ մարդը այդպես ծնվել, այդպես էլ պետք է մահանա, Но я верю, բայց ես հավատում եմ, что цель Иисуса որ Հիսուսի նպատակը через нас исцелять, освобождать. մեր միջոցով բժշկի եւ ազատագրի։ И так получилось, что у этого человека, о котором я говорю, у него сейчас есть одного сына, я точно знаю, у него есть сын. Եվ ես գիտեմ, որ այդ մարդը մի տղա ունի, И у этого сына есть еще как минимум 3 или 4 детей, я уже не եւ նրա помню. տղուն ունի 3 կամ 4 երեխաներ, И у них тоже есть отклонение. եւ նրանց կյանքում էլ կա այդ թերհասությունը։
И я понимаю, что это есть некое духовное влияние в их Եվ жизни. ես հասկանում եմ, որ ինչ որ հոգևոր մթնոլորտ կա, ազդեցություն կա նրանց կյանքի մեջ։ И когда мы в Армении, наши дети, они, ну, его дети, внуки уже, получается, этого человека, ровесники моим детям. Երբ որ մենք Հայաստան ենք եւ այդ մարդու թորները իմ երեխայի հասակակիցներն И են։ они на улице все вместе играются. Եվ նրանք փողոցում իրար հետ խաղում են բոլորը։ Все местные Բոլորը дети, տեղացի երեխաները они от своих родителей наслышаны об этой семье. նրանք իրենց ծնողներից լսել են այդ ընտանիքի մասին И они все относятся, ну вот эти все безумные. То есть к этой семье относятся как к семье безумных. եւ նրանք այդպես էլ վերաբերվում էին, որ նա այդ գիժ ընտանիքը, գժի ընտանիքը։ И мне, если честно, настолько болезненно это все видеть. Եվ եթե անկեղծ ասեմ, շատ ցավալի է ինձ այդպեսի Я բաներ каждый раз, լսելը։ когда вижу, Եվ ամեն անգամ, երբ որ ես տեսնում եմ, я своих детей учу и говорю, եւ իմ երեխաներին ես սովորեցնում եմ եւ ասում եմ, что они такие же, как и вы. որ նրանք այնպեսին են, ինչպեսին դուք եք։ Не слушайте, что говорят другие. Մի լսեք ինչ են ասում ուրիշները։ Если вы хотите с ними дружить, Եթե դուք ուզում եք ընկերանալ նրանց հետ, дружите с ними. ընկերացեք։ Понятно, что не надо учиться плохим вещам. Հասկանալի է, որ մենք վատ բաներ պետք է չի սովորել նրանցից։ Но мы не должны учить своих детей, чтобы они ставили какое-то различие. Բայց մենք չպետք է սովորացնենք մեր երեխաներին, որ ինչ-որ տարբերություն տնեն նրանց մեջ։ Наоборот, пусть лучше через наших детей Господь действует в жизни этих детей. Ընդհակառակը թող մեր երեխաների միջոցով Աստված գործի այդ երեխաների кյանքի մեջ։ Аминь. Ամեն. Мы не должны думать, нет, они какой-то люди второго сорта. Մենք չպետք է մտածենք, որ նրանք ուղակի երկրորդ կարգի մարդիկ են։ Если мы видим нужду, сердце Иисуса такое, Он хочет прийти и освободить. Երբ որ մենք տեսնում ենք կարիքը, Հիսուսի սիրտը այդպեսին է գնալ եւ ազատել այդ մարդուն։ Некоторые могут надсмехаться, надругаться. Որոշները կարող են ուղակի ծիծաղել, խեղճատակությամբ Но վերաբերվել։ Иисус приходит, видит, что человек мучается, Բայց Հիսուսը գալիս է եւ տեսնում է, որ Ստրադայ մարդը է։ տանջվում է ուղակի։ бьет себя о камни. Քարերով ծեծում է իրան։ Это ужасная картина. Շատ սարսափելի է դա։ Иисус пришел. Հիսուսը И я եկավ։ верю, что Он пришел именно на этот берег ради этого Ես человека. մտածում եմ, որ նա հենց նրա համար էլ եկել էր այդ ափ, որպեսզի նրան բժշկեր։ Иисус никогда не приходит просто так. Հիսուսը հենց այպես ոչ մի անգամ չի գալիս։ Сердце Иисуса прийти и освободить даже из-за одного человека. Հիսուսի սիրտը այնպեսին է, որ գա անգամ մեկ մարդու ազատի։ Если среди нас есть человек, который нуждается в Եթե освобождении, մեր մեջ կա մարդ, որը կարիք ունի ազատագրության, верь, что Иисус именно ради тебя сегодня здесь. հավատա, որ Հիսուսը հենց քեզ համար է այստեղ։ Да, Иисус и ради меня здесь, Այո, Հիսուսը հենց իմ համար էլ է այստեղ, но и ради тебя, Иисус. բայց здесь. քո համար էլ է այստեղ։ Аминь. Ամեն։ Поэтому верою принимай свое Դրա освобождение. համար հավատքով ընդունիր քո В ազատագրությունը։ конце служения я попрошу, чтобы мы вместе помолились. Ծառայության վերջում ես կխնդրեմ, որ բոլորս մենք աղոթ կանենք իրար։ И мы будем молиться за людей, которые нуждаются. Եվ մենք աղոթ կանենք այն մարդկանց համար, ովքեր կարիք ունեն։ Аминь. Ամեն։ Первое, о чем я хотел сказать и показать, Առաջին ինչ որ ես уզում եմ ասել եւ ցույց տալ, что сердце Иисуса такое, որ Հիսուսի սիրտը այնպեսին է, что Он хочет освобождать. որ նա ուզում է ազատի։ Когда человека видит в оковах, Երբ որ մարդուն տեսնում է Он хочет կապանքների մեջ, его освободить. նա ուզում է ազատել։ И Он хочет, чтобы мое и твое сердце было таким же. Եվ նա ուզում է, որ իմ ու քո սիրտն էլ այդպեսին Мы լինի։ должны исследовать свое сердце. Մենք պետք է քննենք մեր Когда я սրտերը։ вижу человека в нужде, Երբ որ ես տեսնում եմ մարդուն կարիքի մեջ, хочу ли я молиться за него, стоять за него, чтобы он освободился? ուզում եմ ես աղոթ կանել, կանգնել նրա համար, որպեսզի նա ազատվի։ Если я хочу, но боюсь, Եթե ես ուզում եմ, բայց վախենում եմ, пусть сегодняшнее слово поднимет нашу веру, թող այսօրվա խոսքը բարձրացնի մեր հավատքը, чтобы мы верили, что Иисус желает освободить. որպեսզի մենք հավատանք, որ Հիսուսը ցանկանում է А мы ազատել։ молимся во имя Иисуса. Եվ մենք աղոթք ենք անում Հիսուսի անունով։ Ամեն. Ամեն։ Второе, о чем я хочу говорить и показать, Երկրորդը ինչ որ ուզում եմ ասեմ եւ ցույց տամ։ об этом я уже частично сказал. Ես մաս արմաս որոշ մաս ասեցի դրա մասին։ Первое, это Иисус хочет освободить человека. Առաջինը որ Հիսուս ուզում է ազատել մարդուն, Второе, Иисус хочет исцелить человека. երկրորդը որ Հիսուս ուզում է բժշկի մարդուն։ Евангелие от Иоанна, 5 глава. Հովանես Ավետարան 5-րդ գլուխ, С 1 стиха. առաջի խոսքից։ После всего был праздник иудейский, и пришел Иисус в Иерусалим. Սրանից հետո տոն էր հрьяաների եւ Հիսուսը վեր ելավ Երուսաղեմ։ Есть же в Иерусалиме у овечьих ворот купальня, называемая по-еврейски Вифезда, при которой было 5 крытых ходов. Եվ Երուսաղեմում ոչխարած դրան մոտ մի ավազան կա, որ եբրայեցերեն Բեթեսդա է կոչվում, որ 5 սրահ ունի։
И дальше написано, что там было очень много людей, лежащих, больных. Եվ հետո գրված է, որ շատ մարդ կային, որ հիվանդ մարդիկ կային այնտեղ։ И время от времени ангел Божий сходил, Եվ ժամանակ առ ժամանակ Աստծո հրեշտակը գալիս էր, и в этой купальне мешал воду. եւ ջուրը խառնում էր, И тот, кто первый входил в эту воду, исцелялся. եւ ով որ առաջին էր այդ ջրի մեջ ընկնում, նա բժշկվում էր։ 5 стих. Тут был человек, находившийся в болезни 38 лет. 5-րդ խոսք. Եվ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարի էր հիվանդության մեջ։ Иисус, увидев его лежащего и узнав, что он уже лежит долгое время, говорит ему: «Хочешь ли быть здоров?» Երբ որ Հիսուսը նրան պարկած տեսավ եւ գիտած թե արդեն շատ ժամանակից է, նրան ասեց. «Կամենում ես առողջ լինել»։ Больной отвечал ему: «Так, Господи, но не имею человека, который бы опустил меня в купальню, когда возмутится вода. Когда же я прихожу, другой уже сходит прежде меня». Հիվանդը պատասխանեց նրան. «Տեր, մարդ չունեմ, որ երբ որ ջուրը շարժվում է, ինձ ավազանի մեջ գցե, եւ մինչեւ որ ես գալիս եմ, ուրիշն ինձանից առաջ իջնում է մեջը»։ Иисус говорит ему: «Встань, возьми постель твою и ходи». Հիսուսը նրան ասեց. «Վեր կաց, մահիճը տար եւ ման եկ»։ И он тотчас выздоровел и взял постель свою и пошел. Было же это в день субботний. Եվ մարդը իսկույն ողջացավ եւ վեր առավ իր մահիճը եւ ման էր գալիս եւ օրը շաբաթ էր։ Ամեն։ Ամեն։ Знаете, иногда мы читаем, видим, что очень много чудес Иисус именно в субботу совершал. Գիտեք, մենք կարդում ենք եւ տեսնում ենք, որ շատ հրաշքներ Հիսուսը շաբաթօրն էր անում։ Но в Евангелиях написано, Բայց ավետարանների մեջ գրված է, что не хватило бы всех книг в мире вместить все то, что говорил и делал Иисус. որ աշխարհում չէր հերիքի գրքեր, որ գրվել այն ինչ որ Հիսուսը արել է։ Мы видим только одну небольшую часть тех чудес, дел, которые Он совершил. Մենք տեսնում ենք շատ մի փոքր մաս այն հրաշքների, որ Հիսուսը արել է։ Я верю, что Иисус, Он каждый день исцелял, Ես հավատում եմ, որ Հիսուսը ամեն օր էր բժշկում։ что Он каждый день освобождал. Ամեն օր էր ազատում։ Просто не все описано. Ուղղակի բոլորը գրված չի И այդտեղ։ сегодня мы не можем все прочитать. Եվ այսօր էլ մենք չենք կարող բոլորը կարդալ։ Имеется в виду во время проповеди. Ես նկատում եմ քարոզի ժամանակ, Но несколько историй мы читаем, и мы видим сердце Иисуса. բայց մի քանի պատմություններ մենք կարդում ենք եւ տեսնում ենք Сердце Հիսուսի Иисуса սիրտը։ такое, что Он видит человека, который нуждается в Հիսուսի исцелении. սիրտը այնպեսին է, որ նա տեսնում է այդ մարդուն եւ նա բժշկում է։ И Он приходит и Եվ исцеляет. նա գալիս է եւ բժշկում է։ Он приходит и исцеляет. Եվ նա գալիս է եւ Такое բժշկում է։ сердце Иисуса. Мы должны Այդպեսին է верить в Հիսուսի սիրտը, это. մենք պետք է հավատանք И դրան։ это был день субботний. Եվ դա շաբաթօր էր։ Это был праздничный день, Դա написано. տոնական օր էր գրված է։ Все в этот день радовались. Այդ ժամանակ բոլորը ուրախանում էին։ Приходили в Иерусалим, приносили все сожжения, жертвы. Գալիս էին Երուսաղեմ եւ բերում էին իրենց զոհաբերությունները։ Радовались. Ուրախանում էին։ Были заняты этими делами. Զբաղված էին այդ հարցերով։ Были заняты некой религиозностью. Զբաղված էին ինչ-որ կրոնավոր հարցերով։ Иисус приходил, видел человека в нужде и исцелял. Հիսուսը գալիս է, տեսնում է մարդուն կարիքի մեջ եւ բժշկում է։ Иисус там, где есть нужда. Հիսուսը այնտեղ է, որտեղ կարիք կա։ Ամեն. Ամեն։ И сердце Иисуса желает исцелить Եվ сегодня меня и Հիսուսի тебя. սիրտը ցանկանում է այսօր ինձ եւ քեզ բժշկել, Потому что Он целитель. որովհետեւ նա բժշկող Աստված է։ Он не сказал, что ты должен сомневаться, может быть, я исцелю, а может быть, нет. Նա չի ասել, որ դու կարող ես կասկածել, ես կբժշկեմ կամ չեմ բժշկեմ։ Слово Божье говорит, что Господь, Он есть Иегова Рафа. Աստծո խոսքը ասում է, որ Աստված նա Եհովա Ռաֆան է։ Бог, целитель мой. Աստված բժշկող Աստվածն է իմ։ Ամեն. Ամեն։ Мы должны верить и верою принимать Մենք наше պետք է հավատանք исцеление. եւ հավատքով ընդունենք մեր բժշկությունը։ 38 лет. 38 տարի, 38 лет 38 տարի этот человек был в болезни. այդ մարդը հիվանդության Он был մեջ в էր։ немощи, он не мог ходить. Տկարության մեջ էր, չէր կարողանում Иисус քայլել։ сказал: встань, возьми постель твою и Եվ иди. Հիսուս ասեց. «Կանգնիր, վեր առ քո մահիճը եւ գնա»։ Но смотрите, что дальше написано. Բայց տեսեք ինչ է հետո գրված։ Посему иудеи говорили исцеленному: сегодня суббота, не должно тебе брать постели. Հрյաներն են ասեցին բժշկվածին. «Շաբաթ է, արժան չէ քեզ որ մահիճդ վեր առնես»։ Вы представляете, настолько были
жестокие сердца у этих религиозных людей, Դուք պատկերացնում եք ինչքան խստացած էր այդ կրոնավոր մարդկանց սիրտը, которые видели человека, который исцелился после 38 лет. որը տեսնում են այդ մարդուն, որ բժշկվեց 38 տարուց հետո։ И здесь они даже не Иисусу сказали, зачем ты его исцелил. Եվ այստեղ նրանք Հիսուսին էլ չասեցին ինչի համար դու բժշկեցիր։ Они пришли к исцеленному человеку и говорят, Նրանք եկան եւ այդ բժշկվածին ասեցին. зачем ты исцелился? Ինչի համար դու բժշկվար։ Зачем ты исцелился? Ինչի համար Вы բժշկվար։ представляете, насколько абсурдный вопрос? Դուք պատկերացնում եք թե դա ինչ հարց էր ուղակի Зачем ты встал? Зачем ты исцелился? ինչ համար դու կանգնեցիր, ինչ համար А тот им բժշկվեցիր։ говорит, не я же сам себя исцелил, меня исцелили, я встал и Եվ пошел. նա ասեց, հո ես ինձ չեմ բժշկել, ինձ բժշկեցի եւ ես կանգնեցի եւ գնացի։ Исцеление может прийти тогда, когда никто этого не ожидал. Բժշկությունը կարող է գալ այն ժամանակ, որ անգամ դու չես սպասում դրան։ Этот немощный, наверное, даже и уже перестал верить. Այդ տկար մարդը երևակայի արդեն չէր հավատում։ 38 лет. 38 տարի։ И тут приходит Иисус Եվ գալիս է Հիսուսը и говорит, я хочу тебя исцелить. եւ ասում է ես ուզում եմ քեզ բժշկեմ։ Может быть, ты уже перестал надеяться в то, что Бог тебя может исцелить. Միգուցե դու դադարել ես արդեն պատկերացնել, որ Աստված уզում է քեզ բժշկի։ У тебя есть определенные ожидания, Ինչ որ մի հատուկ, ինչ որ что սպասումներ мое կա, исцеление должно произойти так-то, так-то, որ իմ так-то. բժշկությունները այսպես եւ այնպես պետք է լինի։ Как у этих немощных людей, которые имели болезни. Ինչպես այս տկար մարդկանց, որոնք հիվանդություններ Они ունեն։ знали только один метод. Նրանք գիտեին մի մեթոդ։ Ангел должен прийти, возмутить воду, и тот, кто первый войдет, исцелится. Հրեշտակը պետք է գա, ջուրը շարժի եւ ով որ առաջինը մտի, պետք է բժշկվի։ Иисус пришел и показал другой путь. Հիսուսը եկավ եւ ցույց տվեց ուրիշ ճանապարհ։ Он сказал, если ты хочешь исцелиться, Նա ասեց, եթե դու ուզում ես բժշկվես, верь в меня, и я исцелю. հավատա ինձ եւ ես կբժշկեմ քեզ։ Тот же Иисус сегодня говорит ко мне и к тебе. Հիսուսը նույնը ասում է մեզ, հենց Хочешь հիմա։ исцелиться, Ուզում ես բժշկվես, верь в меня, и я исцелю. հավատա ինձ եւ ես կբժշկեմ։ Потому что мое сердце такое, я хочу тебя Որովհետեւ իմ исцелить. սիրտն այդպեսին, ես ուզում եմ քեզ բժշկեմ։ Аминь. Ամեն։ Я помню, Ես հիշում եմ, примерно год назад մոտավորապես մի տարի առաջ одна из сотрудниц моей компании попала в больницу. իմ աշխատողներից մեկը հիվանդանոց ընկավ И она мне пишет, Гурген, меня увезли в больницу, мне плохо. եւ նա գրեց ինձ, որ Գուրգենը ինձ տարել են հիվանդանոց եւ ես շատ վատ եմ։ И я ей сказал, не бойтесь, пусть Бог вас благословит, у вас все будет хорошо. Եվ ես ասեցի, չվախենաք, թող Աստված ձեզ օրհնի, ամեն բան լավ կլինի։ И проходит буквально некоторое время. Մի ժամանակ անցավ И она мне пишет, եւ նա գրում է ինձ. я вам скажу, вы не поверите. Ես ձեզ կասեմ, բայց դուք չեք հավատա։ После того, как вы мне сказали о Боге, Երբ որ դուք ինձ ասեցիք Աստծո մասին, мне сразу стало намного легче. իսկույն ես շատ լավ զգացի ինձ։ Аминь. Ամեն։ Я верю, Ես հավատում եմ, что наш Бог исцеляет. որ մեր Աստվածը բժշկում է։ Просто мы иногда очень часто, Ուղղակի մենք очень часто, շատ հաճախակի мы начинаем думать, մենք մտածում ենք, я ведь молился, ես աղոթք եմ արել, а Он меня не исцелил. նա չբժշկեց ինձ։ Может быть, не мое время. Միգուցե իմ ժամանակը չի։ Может быть, и мы иногда просто смиряемся с этим. Նու մենք ժամանակ ուղղակի համակերպվում ենք այդ վիճակի հետ։ Смиряемся, думаем, что так и, наверное, должно быть. Համակերպվում ենք եւ ասում ենք դու այդպես էլ դա պետք է լինի։ Главное, я исцелен, а главное, я спасен. Կարևորը ես փրկված եմ, Ну, а тело ничего страшного. բայց մարմինը ոչինչ։ Но это тогда, Բայց դա այն ժամանակ, когда мы знаем, что это не смертельная болезнь. երբ որ մենք գիտենք դա մահացու հիվանդություն չի, Но когда мы знаем, что болезнь смертельна, բայց երբ որ մենք գիտենք դա մահացու հիվանդություն է, согласитесь, мы так не думаем. համաձայնվենք մենք այդպես չենք մտածում։ Мы тогда делаем все возможное. Մենք ամեն ինչ անում ենք։ Мы постимся, мы молимся, мы взываем к Богу, Մենք ծոմ ենք պահում, աղոթք ենք անում, Աստծուն ենք աղաղակում։ потому что мы понимаем, что мы нуждаемся в Его Вот сверхъестественном чуде. Հասկանում ենք, որ մենք կարիք ունենք նրա գերբնական հրաշքին։ Но тот же Бог, который может исцелить от рака, Այդ Աստվածը, որը կարող է բժշկել անգամ ռակից, Он может освободить и исцелить от любой другой болезни. նա կարող է
բոլոր հիվանդություններից էլ բժշկել, потому что Он Бог всемогущий. որտեղ նա ամենակարող Աստված И է։ это я говорю в первую очередь ко мне. Եվ ես ամենաառաջինը դա ինձ եմ ասում։ И мы должны верить и говорить себе. Եվ մենք պետք է հավատանք եւ ասենք ինքներս մեզ. Верь, что твой Бог целитель. Հավատա, որ քո Աստվածը բժշկող է։ И Он может и хочет исцелить. Եվ նա կարող է եւ ուզում է бժշկել։ Бог хочет исцелить меня и тебя. Նա ուզում է ինձ եւ քեզ բժշկել։ Аминь. Ամեն։ И третье, о чем я хочу сказать. Եվ երրորդը ինչ որ ուզում եմ ասեմ, И будем молиться. եւ մենք աղոտ կանանք։ Третье, я хочу сказать, что сердце Иисуса такое, Երրորդը ես ուզում եմ ասեմ, որ Հիսուսի սիրտը այնպեսին է, что Он хочет простить нам наши грехи. որ նա ուզում է ներել մեր մեղքերը։ Сердце Иисуса прощает. Հիսուսի սիրտը ներում է, Он прощает. նա ներում է։ В Евангелии множество историй, Ավետարանների մեջ շատ где мы պատմություններ можем կան, прочитать и увидеть, что Иисус прощает. որ կարող են կարդալ եւ տեսնել, որ Հիսուսը ներում է։ Хочу одну из них прочитать. Евангелие от Луки, Ղուկաս ավետարան 15 глава. 15-րդ գլուխ։ Можно попросить играть? С первого стиха прочитаем. Առաջի խոսքից։ Приближались к нему все мытари и грешники слушать его. Фарисеи же и книжники роптали, говоря: Он принимает грешников и ест с ними. Но он сказал им следующую притчу. Եվ երբ որ մաքսավորները եւ մեղավորները մոտենում էին նրան, որ լսեն նրանից, եւ փարիսեցիները եւ դպիները տրտնջում էին եւ ասում, թե սա ընդունում է մեղավորներին եւ նրանց հետ ուտում, եւ այս առակը ասես նրանց։ Кто из вас, имея 100 овец, и потеряв одну из них, не оставит 99 в пустыне и не пойдет за пропавшую, пока не найдет ее? Ձեզանից ով է այն մարդը, որ 100 ոչխար ունենա եւ նրանցից մեկը կորցնե, չի թողի 99-ին անապատում եւ այն կորածի հետևից գնալ միջև որ գտնե նրան։ А найдя, возьмет ее на плечи свои с радостью. Եվ երբ որ գտնե, ուրախանալով իր ուսերի վրա կդնե նրան։ И придя домой, созовет друзей и соседей и скажет им: порадуйтесь со мною, я нашел мою пропавшую овцу. Եվ տուն գալով բարեկամներին եւ дրացիներին կկանչե եւ նրանց կասե. Ուրախացեք ինձ հետ, որովհետեւ իմ կորած ոչխարը գտա։ Сказываю вам, что так будет на небесах, что на небесах будет более радости об одном грешнике, кающемся, нежели от 99 пропавших, не имеющих нужды, о 99 праведниках, не имеющих нужды в покаянии. Ասում եմ ձեզ, թե այսպես ուրախություն կլինի երկնքում մեկ մեղավորի համար, որ ապաշխար է, քան թե 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չի։ Ամեն։ Ամեն։ Иисус хочет прощать. Հիսուսը ուզում է ներել, Он хочет прощать. նա ուզում է ներել, И Он прощает всех. եւ նա ներում է բոլորին։ И его окружали фарисеи, его окружали мытари, Եվ նրա շուրջը մեղավորներն էին, մաքսավորներն էին, люди грешные, մեղավոր մարդիկ էին, которые нуждались в Иисусе. որոնք կարիք ունեն Հիսուսի։ А фарисеи приходили и говорили: Եվ փարիսեցիները գալիս են եւ ասում էին. зачем ты с ними общаешься? Ինչի համար ես դու նրանց հետ շփվում։ Потому что с ними не общались тогда религиозные люди. Որովհետեւ այդ ժամանակում կրոնավոր մարդիկ նրանց հետ չէին շփվում։ Они их считали настолько грешными, что с ними нельзя было общаться. Եվ նրանք այնպեսի մեղավոր մարդիկ էին նրանց համարում, որ նրանք չէին ուզում շփվել նրանց հետ։ Но сердце Иисуса такое, Բայց Հիսուսի սիրտը այնպեսին է, что для него каждый человек որ նրա համար ամեն մի մարդ это как та одна единственная овечка, դա նման այդ առակի, որ մի հատ ոչխարի, которую он потерял и хочет найти. որը կորած է, որը ուզում է գտնի։ И Иисус, Он хочет прощать и прощает мои и твои грехи. Հիսուսը ուզում է ներել եւ ներում է իմ ու քո մեղքերը։ Есть люди, которые думают: у меня так много грехов, простит ли Он? Կան մարդիկ, որ մտածում են, այնքան շատ մեղքեր ունեմ, արդյոք կների նա ինձ։ Сердце Иисуса такое, что Он прощает каждого и за каждый грех. Հիսուսի սիրտը այնպեսին է, որ նա ներում է ամեն մեկին եւ ամեն մեղք։ Мы не должны ставить различия между людьми. Մենք տարբերություն չպետք է դնենք մարդկանց մեջ։ Думать, что он настолько, наверное, грешный, что Մտածելով որ նա այնպեսի մեղավոր է, он недостоин. որ նա արժանի չի։ Иисус прощает. Հիսուսը ներում է И Он это показывает. եւ նա դա ցույց է տալիս։ И Он хочет, чтобы мы были рядом с теми людьми,
Եվ նա ուզում է որպեսզի մենք լինենք այն մարդկանց կողքին, которые нуждаются в спасении, ովքեր կարիք ունեն փրկության, чтобы через нас говорить жизнь этих людей. որ մեր միջոցով խոսի այդ մարդկանց կյանքի մեջ։ Знаете, есть люди, которые не верят, что Бог их может простить. Գիտեք, կան մարդիկ, որ չեն havատում, որ Աստված կարող է ներել նրանց։ Есть такие люди. Կան այդպիսի մարդիկ։ Может быть, ты думаешь, что как это возможно, ведь Бог прощает. Միգուցե դու մտածում ես դա ինչպես է հնարավոր Աստված Это ներում է։ потому, что мы с тобой знаем сердце Иисуса, и Он простил нас. Դա նրա պատճառով է, որ մենք գիտենք Հիսուսի И мы սրտի это մասին եւ նա верою ներել է приняли. մեզ, եւ մենք հավատքով ընդունել ենք դա։ Но есть люди, которые нуждаются. Բայց կան մարդիկ, ովքեր կարիք ունեն։ Именно поэтому Иисус нас посылает, чтобы мы шли и проповедовали, и говорили людям о спасении. Եվ դրա համար էլ Հիսուսը մեզ уղարկում է, որպեսզի մենք գնանք եւ քարոզենք փրկության մասին։ Помню, однажды после молодежного лагеря, Հիշում եմ, որ երիտասարդական ճամբարից հետո я думаю, это было лет 10 назад, մի 10 տարի առաջ էր а может быть երևակայի։ даже больше. Միգուցե շատ ավելի։ Мы ехали в машине, Մենք մեքենայի մեջ գնում էինք и я помню, как сегодняшний день, я сидел на переднем сиденье, но не на водительском месте. Այսօրվա պես հիշում եմ, որ ես նստած էի վարորդի կողքը И мы уже были в Москве, мы вернулись из ручейка, եւ արդեն մենք Մոսկվա էինք հասել։ и мы ехали по городу Մենք քաղաքի մեջով էինք գնում и слушали поклонение. եւ երկրպագություն էինք լսում։ И Господь меня таким образом посетил, Եվ Աստված ինձ այցելեց այդ ձևով։ что я сидел в слезах, плакал. Եվ ես նստած էի արցունքների մեջ եւ լացում էի И плакал от того, что я смотрел просто на улицу, եւ լացում էի նրա համար, որ ես նայում էի փողոցում, видел множество людей. տեսնում էի բազում մարդկանց И как будто Господь говорил ко мне. եւ կարծես Աստված խոսում էր իմ հետ։ Он показывал и говорил: Նա ցույց էր տալիս եւ խոսում էր։ вот смотри, все эти люди нуждаются во мне. Ահա նայ այս բոլոր մարդիկ կարիք ունեն իմ։ Как будто Господь взял и просто часть своего сердца передал и показал мне. Կարծես թե Աստված վերցրեց ինչ որ մի մաս իր սրտի եւ ցույց տվեց ինձ։ Потому что я так никогда не думал. Որովհետեւ ես երբեք այդպես բան չէի մտածել։ Я умом понимал, что эти люди нуждаются в нем. Ես ուղեղի մակարդակով էի հասկանում, որ մարդիկ կարիք ունեն Հիսուսին։ Но в этот момент Иисус показал мне своим сердцем это. Բայց այդ ժամանակ Հիսուս իր սրտով ցույց տվեց И դա։ я понимал, что каждый человек настолько дорог для Бога. Եվ ես հասկանում եմ, որ ամեն մարդ այնքան թանկ Աստծո Именно համար։ поэтому Он пришел и пролил свою Եվ դրա кровь, համար էլ նա եկավ եւ իր այրունը թափեց, чтобы простить каждого грешника, որպեսզի ամեն մի մեղավորին ների, которыми мы некогда тоже являлись. որով մենք որ մի ժամանակ էլ մենք էլ էինք այդպեսին։ Хочу попросить, чтобы вы стали на... Ուզում խնդրեմ, որպեսզի մենք կանգնենք։